Lan ku amenor nerelu barjuning. Arakiale khortore krelov. Pais asvat mesi hanter ir sere haytnets anov vor yer dagavin mer mehkerum mechein Kristos mesi hamar merav. Asvat ir vortiin mahova mes ir het hashtetsuts ter ein aden yep dagavin khishtami ein kiren. Hima vor al hashtvazeng որքան ավելի վստահությամբ կրնանք սել, թե պիտի փրկվինք Քրիստոսի կյանքով, Ռոմեացիս 5:8-10. Հետևաբար, երբ մենք ներենք, ինքնաթերապար Աստուծո մեջ ավելիով ներում կստանանք, Աստված որևէ ժամանակ իր և մեր միջև պայման չի ցներ, որ մենք ներողանք, ընդհակառակը իր ներողամտությունը արադորեն կբարգեւէ Եվ նույնիսկ ներողամիտ կլինի մեր սխալներուն և թերություններուն։ Միայն ժամանակ ալգուզե, որ մենք բարժվինք ներելու մեր նմանները։ Օրհնյալ եք, օրհնյալ եղերուք, հավիտյանս, հավիտենից, ամեն։